չոր պատրվակով, կեղծ պատրվակով փակ նստարեցին, որ նաև հասարակությունից հեռու մնա այդ ամեն ինչը, չտեսնեն, իրազեկված չլինեն։ Ու այսպիսի շատ-շատ հարցեր, մենք էլ այդ արտակը փորձում ենք օգտագործել նաև այ հենց այս նպատակը, որ մարդիկ իմանան։ Ինչքանով ենք դա անում բավարար, ինչքանով ենք անում դա արդյունավետ, սա արդյունք ունի կողմ այստեղ, իհարկե միգուցե ոչ այդքան արդյունավետ ենք անում, միգուցե շատ ավելի պիտի, չգիտեմ, կամ սուր լինեն, կամ ուրիշ ձև լինեն հարցերը, այս քննարկումը կարող եմ ընդունեմ, բայց ընդհանուր առմամբ այս հրամանը ենք անում ու ուզեցավ որ կես մասով խոսել, մնացած էլի հարցեր կար, թե չէ։ Ես հարցեր կա։ Եթե ասեմ եք պատասխանում։ Դե հա, բայց այդ հարցը հնչել է որպես նաև հարց ինչ որ պետք է խոսեմ եւ պարտավոր եք պատասխանել։ Ախոզում եմ նշել Դաստայևսկու խոսքերը, որ ասել է ժամանակին, այսինքն հարյուր այսօր բան, խելացիները խելագարվել են, միջին խաղը քեֆերի ուրախությունների մեջ, միջակցություն ներկայացում։ Այստեղ հավաքված են մարդիկ, ովքեր մտահոգ են երկրում և ովքեր իրազեկ են այն ամենից, ինչ խոսում ենք այստեղից, որտեղ հազար ներկայացում, բայց պարտավոր եմ ասել, դուք ամենախելոքները չեք, ոչ էլ հսկան մարդիկ։ Շատ ավելի խելոքներ կան, որ ծածուկ ճգնավորելու նման իրենք իրենց ուտում են, բայց հասար երկ կա, որ կարելի է մտածել առաջ քայլել, առանց նայելու, թե հետո ինչ է կատարվում, հետո մի նպատակ ունեն փրկել հայրենի, սա է մեր գերխնդիրը։ Ես ուզում եմ առակ ասել, հետո ասել հիմնական խոսքից, որոնք կրթի ու առաջարկություններ, որոնք հնչեցրել եմ առաջարկությունները հայերապահով անդաշնակության իրանց գմայուման հնչացրել ես առաջարկությունները, ուզենամ, որ այսօր հնչեցնեմ ևս մեկ անգամ, որպես դա գրի առնվի և իրազեկվի ամբողջ մեր ժողովրդին։ Մի անգամ տաճարի քայլերը զրուցում են իրար։